Այստեղ տեսնելու լավ է նաև, որ եղանակը բարենպաստ է։ Եկել ենք հերթական անգամ դևերի ձևաչափով առաջին անգամ, իսկ առասարակ արդեն որիորդ անգամ հերթական անգամ ձեզ հանդիպելու և ցավոք սրտի այն հիմնական խնդիրը, որ մենք պետք է լուծենք և որի համար արդեն շուրջ 10 տարի պայքարում ենք, իրար միասին քայլեր են կատարել այդ ուղությամբ, ունեցել ենք փոքրիկ հաղթանակներ, եղել են և ծախողումներ, այդ խնդիրը մենք դեռ չենք լուծել, դա ազգային կառավարություն ունենալու խնդիրն է, և ազգային կառավարություն ունենալու միջոցով ազգային պետություն կառուցելու խնդիրն է, մենք այդ խնդիրը չենք լուծել, այն ինչ արդեն 30-31 տարի գոյություն ունի, իրականում ոչ թե ազգային պետություն է, այլ ազգային պետության անվան տակ, Հայաստանի Հանրապետություն անվան տակ, նույն Հայաստանի Հանրապետության, ազգային պետականության, հայ ազգի, հայ մարդու, հայ քաղաքացու, Հայաստանի քաղաքացու դեմ գործող համակարգ։ Շատ սատանայական մի հնարքով ստեղծվել է այս վիճակը և ցավոք սրտի 30 տարուց ավել մենք դեգերում ենք, պայքարում ենք, գլուխներս պատին ենք տալիս, պատերը մեր գլխով ենք տալիս և դեռ այս վիճակի մեջ ենք։ Իրականում շատ պարզ է ամեն ինչ, հատկապես ես մեր գործընկերներից ավելի հաճախ եմ այս պատկերը օգտագործում, մենք երկու հակուղու մեջ ենք, ամեն ուրեք և ամեն առիթով սա ասելու եմ, մեկը ռուս-թուրքական փակուղին է, մյուսը նախկիների և ներկաների փակուղին, իրականում այս երկու փակուղին էլ կեղծիք են, նման փակուղիներ գոյություն չունեն, այդ փակուղիները մեր խապված, մոլորված գիտակցության մեջ են, ուրիշ ոչ մի տեղ, մենք ենք ստեղծել մեր ներսում, մեր աշխարհում ստեղծել ենք այդ փակուղիները և տարապում ենք դրանց ձեռքից, ռուս-թուրքական փակուղին շատ հեշտությամբ կարող ենք հաղթահարել իրական դաշնակիցներ ձեռք բերելու միջոցով, որոնք ունեն հայ ազգի հայկական պետականության հետ համընկնող ռազմավարական շահեր, ի տարբերություն Ռուսաստանից և Թուրքիայից, որոնց նպատակը Հայաստանը խժռելն է իրար պաստալով ու փոխանցելով ֆուտբոլի գնդակի նման, կան հզոր դերություններ, որոնք ունեն մեզ հետ ռազմավարական համընկնող շահեր, առաջին հերթին ԱՄՆ-ն, Ֆրանսիան, մենք տեսնում ենք Հնդկաստանի շատ լուրջ հետաքրքրությունը մեր նկատմամբ, Չինաստանի հետ լուրջ համագործակցության հնարավորություններ ունենք, մեր հարևան Իրանին չմոռանանք, որ հետ ևս ռազմավարական համագործակցության լայն հեռանկարներ կբացվեն, եթե մենք ռուս-թուրքական փակուղուց դուրս գանք, և մեր հարևան Վրաստանի հետ մենք կարևոր հարցեր ունենք լուծելու այս տարածաշրջանում, որովհետև մենակ մենք շատ հետաքրքիր չենք աշխարհի ուժերին, բայց Վրաստանի հետ միասին մենք մեծ կարևորություն ենք ձեռք բերում, որովհետև Գյումրիի, մասնավորապես Գյումրիի և Կարսի տրանսպորտային միասնական հանգույցը Նախիջևանի երկաթողու հետ միասին, գիտեք չէ, բոլորը հետո գալիս Կարսում են հավաքվում, և Վրաստանի տարածքով անցնող ուղիները բոլորը միասին մեկ ամբողջություն են կազմում, և դրանով հնարավոր է այս տարածաշրջանի բանալի ստեղծել ու բացել փակել, վերահսկել, այնպես որ Հայաստանը և Վրաստանը միասին կարող են մի ամբողջություն ձևավորել այդ առումով և մեծ կարևորություն ունենալ այն եվրասիական հսկայական ծրագրերի մեջ, որոնցից մեզ
ամբողջությամբ դուրս են դնում, դարձնում են անպիտան մի զոնա, որը այսօր սպասարկում է ռուսական կայսրության շահը, բայց քանի որ Ռուսաստանը հեռանում է այստեղից, մեզ չի հարցնում, չի ասում, որ «Վայ, եթե ես գնամ, ինչպես կլինեք դուք, սիրելի հայեր, ձեր թուրքերը կգան կոտորեն»։ Եվ այն չի ասում, ուղղակի հեռանում է, ավելին հեռանում է մեզ եփելով, մարսելի դարձնելով Թուրքիայի համար, մեզ պատրաստում է, որ մենք ավելի հեշտ ձևով կուլ գնանք Թուրքիային։ Այդ նպատակով Արցախը մեր թվերը ոլորեց, որ Թուրքը մեզ ջարդի եւ Արցախը խլի մեզանից, դրա համար նաեւ զոհաբերվեցին մեր լավագույն 5000-ից ավել զավակները։ Այդ նպատակով Սյունիքն է դարձնում տարանցիկ, թափանցիկ Միջանցք, այդ նպատակով, ինչպես ասում են, բզբզում են Տաուշի հատվածում, այդ նպատակով նաեւ մի փոքր ավելի ժամանակի մեջ հեռունկած, բայց անպայման, ասածս հիշեք, նկատի ունենալով Կարսի եւ Գյումրու փոխկապվածությունը իրար հետ, նաեւ Շիրակը։ Նրանց նույն Թուրքիային հասկանում ենք, որ պետք է մի, այսպես ասած, արարատյան հանրապետություն առանց ոտքի, գլխի եւ ձեռքերի, մի անշարժ, անկարող մարմին, որը ուղղակի խորհրդանշական առումով անհրաժեշտ է իրենց համար։ Բաթումի պայմանագիրը հիշենք, թե ինչքան էին նրանք ուզում, ինչպիսին էին ուզում նրանք Հայաստանը տեսնել, այսինքն այդ թուրքական ծովի մեջ մի փոքր կղզի, որը իրենից ոչինչ չի ներկայացնում։ Այսօր Հայաստանում քաղաքական այդպիսի չակերտավոր, ասենք քաղաքական այդպիսի էլի չակերտավոր փիլիսոփաներ կան, որոնք ունեն Հայաստանի առաջին ռեժիմից սկսած նախահայրեր քաղաքական, ովքեր փորձում են մեզ համոզել, որ Թուրքիայի համար շատ կարևոր է Հայաստանը, եւ Հայաստանը Թուրքիան կծառայեցնի Ռուսաստանից իրեն տարանջատելու համար, եւ պետք չէ վախենալ Թուրքիայից, պետք չէ, Թուրքիան մեզ կարող է, հիմա եթե Ռուսաստանը մեզ լքում է, ճիշտ է, որ լքում է Ռուսաստանը, բոլորս դա հասկանում ենք, եկեք սրանից հետո Թուրքի հետ բարեկամություն անենք։ Իրականում այս երկու տեսակները, այս երկու փիլիսոփայությունը, մեկը ռուսի սապոգը պաչենք, մյուսը Թուրքի յաթաղան բռնած ձեռքը համբուրենք, այս երկու տեսակետները նույնն են, եւ սրանք էլ նույն գործն են անում, եւ սրանց նպատակը նույնն է։ Ուղղակի տարբեր տեսակետերից են, տարբեր տեսանկյուններից են հանդես գալիս, բայց իրենք նույն այս հակապետական, հակահայկական, հակամարդկային մեր վզին փաթաթված համակարգի շահերն են սպասարկում։ Ծրան վերգոյական նաև այդ մտածողությունն է, աղջիկ տանք, ոսկի տանք կրիվչանենք եւ այլն եւ այլն, իրենք ամենաառաջինը փախնողներն են, իրենք իրենց մասին չեն մտածում, բայց մենք պետք է հասկանանք, որ երբ ճշնամին գա, չի նայելու ծև, սպիտակ, կամ ինչ հայացք ես ունեցել, ինչ ես մտածել, ինչպես չես մտածել, ինչ ես արել, ինչ չես արել, նրա համար բոլորս մեկ ենք, մենք մեր պատմության մեջ տեսել ենք այդ երևույթները։ Ուստի, վերադառնալով մեր նպատակին, ազգային ժողովրդավարական բևեռը մենք համախմբել ենք, ձևավորել ենք մեր գաղափարակիցներով որպես վերկուսակցական մի քաղաքական ուժ, մի համախմբում քաղաքական։ Ինչու վերկուսակցական? Որովհետև նախ կուսակցությունների ջախջախիչ մեծամասնությունը այս համակարգի ստեղծած գործիքներն են, այս համակարգի հակահայ, հակապետական նպատակները իրականացնելու համար, նրանց ղեկավարների մեծ մասը ուղղակի գործակալներ են, կամ քաղաքական առևտրականներ, կամ երկուսը միասին, ուստի շատ դժվար է կուսակցություններով միանալ, իսկ որտեղ կան առողջ ուժեր, որոշ առողջ կուսակցությունների շրջանակներ, ցավոք սրտի, ինչ որ պահից սկսած, գլուխ է բարձրացնում կուսակցական շահը, կուսակցական դրոշը հանկարծ վեր է ցցվում եւ սկսվում են դժվարտոցները։ Այդ պատճառով միակ տարբերակը երկիր այս փոսից անելու, ժողովրդին համախմբելու, դա վերկուսակցական միավորումն է, որին էլ մենք դիմել ենք։ Մենք պատկերացնում ենք, որ Հայաստանը պետք է մերժի եւ նախկիներին, եւ ներկաներին, որովհետեւ երկուսն էլ նույն համակարգի ծառաներն են, նրանք պայքարում են
իրար դեմ կերակրատաշտի համար։ Մենք պայքարում ենք հանուն Հայաստանի, մենք պայքարում ենք այս արկա հակապետական, հակահայկական, հակամարտկային համակարգը, անարդար համակարգը, մարդկային, հայկական, ազգային, արդար, իրավական, ժողովրդավարական համակարգով փոխարինելու համար։ Իսկ իրենք ուզում են նույնը մնա, բայց իրենք սրանից հետո կեղեքեն մեզ։ Հերթով փոխանցում են իրար, նախկիններ, ներկաներ, առաջնին, երկրորդ, երրորդ, չորրորդ եւ այսպես շարունակ։ Սա է մեր տարբերությունը։ Այնպես որ մենք իրենց գզվրտոցի մեջ չենք մտնում եւ մեր ժողովրդին կոչ ենք անում այդ գզվրտոցի մեջ չմտնել։ Ոչ 17 պլյուս մինուսի առաջարկած կեղծ ժամանակավոր անցումային կառավարության մոտեցմամբ, որ իրականում մեզանից գրագողությամբ վերցված եւ մեր գաղափարը բղծելու նպատակ ունեցող մոտեցում է, ոչ ներկաների աթոռին կարճած մնալու, իսկ դրա հնարավորությունը կորցնելու դեպքում արտահերտ ընտրությունների այս մուկուչանական համակարգով գնալու մոտեցումները մեզ համար չեն կարող ընդունելի լինել։ Որևէ ընտրություն այս համակարգում չի կարող արդյունք ապահովել։ Ոչ էլ նախկիների անցումային կառավարումը կարող է մեզ որևէ արդյունքի բերել։ Նախկիների անցումային կառավարումը ընդամենը նպատակ ունի չեկիստական կոշտ իշխանություն հաստատել Հայաստանում եւ մեզ նախ դնել Ռուսաստանի սապոգի տակ, հետո երբ Ռուսաստանը այդ սապոգը շատ կարճ ժամանակ հետո մեր վրայից կվերցնի, ուղղակի մատաղանել Թուրքիային։ Ուրիշ լուծում չի կարող լինել այս համակարգի մեջ։ Ներկաներն էլ ասացի արդեն, իշխանությունը ինչքան հնարավոր է պահեն, ինչքան հնարավոր է իրենք իրենց լավ զգան, այնուհետև գնան արտահերտ ընտրությունների, դրան կեղծեն, որպեսզի կարողանան լավ առավելագույն տարբերակի դեպքում մնալ իշխանության, իսկ եթե ոչ, առնվազն մնան պարլամենտում, մնան քաղաքական դաշտում, իրենց վերաձևակերպեն որպես լեգիտիմ ուժ եւ խուսափեն պատասխանատվությունից այն ամենի համար, որ մեր գլխին բերեց։ Մենք ասում ենք, որ այո, Հայաստանին անհրաժեշտ է անցումային կառավարում եւ առանց դրա հնարավոր չէ։ Ինչպես հնարավոր չէ գետը անցնել առանց կամուրջ կառուցելու կամ անդունդի վրայով անցնել առանց կամուրջ կառուցելու, այնպես էլ մեր այս աղետալի վիճակից դեպի զարգացում, դեպի ազգային պետություն, դեպի ինքնիշխանություն, դեպի բարեկեցիկ կյանք, դեպի արդարություն, դեպի իրավունքի գերակայություն հնարավոր չի անցնել առանց անցումային արդարադատության, առանց նոր սահմանադրության, առանց նորընտրական օրենսգրքի, առանց կուսակցությունների մասին օրենքի, առանց կյանքի բոլոր ոլորտներում, այդ թվում եւ առաջին հերթին անվտանգային պաշտպանական ոլորտում արմատական եւ համակարգային փոփոխությունների, ինչպես նաեւ մյուս ոլորտներում էներգետիկա, առողջապահություն, գյուատեսություն եւ այլն եւ այլն, բոլոր կյանքի բոլոր ոլորտներում։ Այդ ամենի պայմաններ ու նախադրյալները պետք է ստեղծվեն անցումային կառավարման միջոցով։ Այդ կառավարումը այո պետք է կոշտ լինի, բայց կոշտ լինի հանուն իրավունքի, հանուն ազգայինի, հանուն ժողովրդավարության, հանուն արդարության։ Ուրիշ ճանապարհ մենք չունենք։ Մենք պատկերացնում ենք, որ 1-1.5 տարվա ընթացքում մենք պետք է անցումային արդարադատություն ապահովենք, որի ընթացքում պետք է բոլոր գործակալները բացահայտվեն եւ զրկվեն այլևս պետական պաշտոններ զբաղեցնելու, քաղաքականության, հանրային գործունեության զբաղվելու իրավունքից, առաջին հերթին բոլոր այն կեղծ քաղաքական ուժերի իրականում բանդաների բարագլուխները եւ Հայաստանը ղեկավարած 4 ղեկավարները պետք է իսպար զրկվեն հանրային գործնություն իրականացնելու իրավունքից, իսկ մնացածները նաև պետական պաշտոններին հանրապես չեն կարող հավակնել։ Մենք եթե այս զտումը մակրումը չանենք, ոչ մի բան չի տեղից չի շարժվելու։ Բնականաբար բոլոր նրանք, որ կեղեքել են մեր ժողովրդին, նրանք պետք է նույնպես ենթարկվեն պատասխանատվության, պետք է ունեզրկվեն եւ այդ ունեզրկված կապիտալի հաշվին մենք կարողանանք զարգացնել մեր տնտեսությունը եւ պաշտպանունակությունը զորացնել։ Մենք նոր սահմանադրության մասին արդեն ակնարկեցի, նոր սահմանադրությունը մեզ անհրաժեշտ ոչ թե միայն այն բանի համար, որ այն նոր լինի, եւ ոչ միայն այն բանի համար նաեւ, որ մենք չունենք իրականում սահմանադրություն, որտեղ բոլոր 3 հանրակրվենները, ինչպես բոլոր ընտրությունները կերծվել են։ Նաեւ դրա համար, բայց ոչ միայն դրա համար, այլ գլխավորապես այն բանի համար, որ գործող սահմանադրությունները մեկ անձի իշխանության համակարգ են ձևավորել։ Կապ չունի ով է այդ մեկ անձը, խանական կառավարման համակարգ է,
անունը կփոխեն, գնեն նախագահ, վարչապետ, թե մեկ է ուրիշ բան, մեկ նախագահական, մեկ կիսանախագահական, մեկ նորից խորհրդարանական. Իրականում դրանք ոչ նախագահական են, ոչ խորհրդարանական է, ոչ խորհրդարանական. Իրականում դա մեկ անձի կառավարման համակարգ է. Գաղութատիրոջը անհրաժեշտ է, որ այստեղ մեկ անձ լինի, որ ինչ զմելով կարողանա իր քաղաքականությունը առաջ տանել եւ այս կիսաբանտային ճամբարային վիճակ ստեղծելով երկրում կարողանան իրենց կամքը մեզ պարտադրել, մեզ կեղեքել, իսկ եթե մենք չենք հնազանդվում, ապա սպանել, բանտարկել կամ ստիպել, որ մենք հեռանանք մեր երկրից։ Մոտ 1.5 միլիոն մարդ, գաղտնիք չէ, հեռացել է Հայաստանից, Շիրակը, Գյումրին, այն մարզը եւ քաղաքն են, որ առավելապես դժուժել են այս երևույթից։ Դատարկ են մեր գյուղերը, դատարկ են մեր քաղաքները, ահա որ վիճակ է, ինչքան ավելի մոտենում ենք սահմանին, շատ ավելի սահմռկելի տեսարաների ենք ականատես լինում։ Որպեսզի մեր երկիրը գերեզմանոց չդառնա, որպեսզի մենք կարողանանք վերականգնել մեր արժանապատվությունը, որպեսզի կարողանանք ազատ ապրել, լիարժե կյանքով ապրել, բարեկեցի կյանքով ապրել, որպեսզի արդարություն լինի իրավունք գերակայի եւ այլն եւ այլն։ Ինչպես խոսքի սկզբում ասացի, այդ ազգային պետությունը պիտի չեն կարող դրանից խուսափել, ժողովուրդը, մենք պիտի դա կառուցենք։ Դրա համար էլ պետք է առաջնահերթին ունենանք ազգային կառավարություն։ Ուրեմն անցումային արդարադատություն, ուրեմն բոլոր տականքներից երկրի հասարակական քաղաքական կյանքի զտում մաքրում, հիմնական կեղեքիշների պատասխանատվություն եւ նրանց եւս առաջին հերթին դուրս մղում մեր քաղաքական կյանքից, նոր սահմանադրություն, նոր ընտրական օրենսգիր, կուսակցությունների մասին նոր օրենք եւ հիմնական կյանքի հիմնական ոլորտներում առաջին հերթին անվտանգային պաշտպանական ոլորտում հիմնարար փոփոխություններ, արմատական փոփոխություններ, միանգամայն նոր ворակի առաջին հերթին պաշտպանական համակարգի ձևավորում, ազգբանակի ձևավորում, ազգովին բանակ դառնալու, երկիրը ամրոցի վերածելու առաջնահերթ միջոցառումներ։ Եվ ապա այդ 1-1.5 տարի հետո արդեն այս ամենը անելուց հետո նոր սահմանադրության, նոր ընտրական օրենսգրքի հիման վրա արտահերթ ընտրությունների կազմակերպում, որոնք բնականաբար պետք է տեղի ունենան առանց նախկին եւ ներկա սրիկաների։ Ուրիշ լուծում չկա։ Անկախ այն բանից մենք որևէ քաղաքական ուժի կամ ղեկավարի նախկին եւ ներկա նկատմամբ ինչ-որպեսի վերաբերմունք ունենք, նրանք կործանել են եւ կործանում են Հայաստանը։ Հայաստանը կամ նրանք, ուրիշ լուծում չկա։ Ուրեմն Հայաստանը, մենք ընտրում ենք Հայաստանը, եւ բոլոր նրանք, որ ընտրում են Հայաստանը եւ ընտրում են հայազգի ապագան եւ ընտրում են արժանապատվությունը, ազատությունն ու բարեկեցիկ կյանքը, արդարությունը, իրավունքը, պետք է համախմբվեն ազգային ազդագրական այս փուլի մեջ, որ մենք ազդարարել ենք շաբաթներ առաջ եւ արդեն նոյեմբեր փետրվար 26-ից մեր հավաքներով եւ երթերով իրազեկում ենք մեր ժողովրդին, որ մարտի 16-ին ռուս-թուրքական հայտնի տխրարճակ պայմանագրի կնքման օրը ժամը 5-ին դան ազատության հրապարակ եւ նոր թափ հաղորդելով այս նոր փուլի ազդագրական շարժմանը գնանք առաջ, ձևավորենք հազարավոր, տասնյակ հազարավոր համախոհների դիտակից պատրաստված մեր ազգակիցների ակտիվ քաղաքական շարժում, որ իր կամքը կպարտադրի եւ ներքին սրիկաներին եւ ցույց կտա մեր թե թշնամիներին, թե արտաքին բարեկամներին, որ մենք տեր ենք մեր երկրին, որ մենք մեր արժանապատվության եւ իրավունքների տերն ենք եւ մեզ հետ պետք է հաշվի նստել։ Եվ այդ ժամանակ է միայն, որ մենք կարողանանք ապահովել մեր ֆիզիկական անվտանգությունը։ Ուրիշ լուծում կգնում եմ չկա։ Բոլոր ազգերի ժողովուրդները այս ձևաչափով են ապրում եւ մենք եւս պետք է այդ ճանապարով գնանք։ Որևէ առանձնահատկություն մեզ համար բնությունը չի նախատեսել։ Մենք չենք կարող ռուսի սապոգը գրկած ապրել եւ հարգանքի արժանանալ, դաշնակից ունենալ ու հետո ժամանակ առ ժամանակ հանուն նույն այդ սապոգի շահի չվաճառվել Թուրքին կամ մեկ ուրիշին։ Այդպես չի լինում, ստորներին չեն հարգում, իսկ մենք ստոր չենք։ Ստոր են մեր բոլոր ղեկավարները, որ փորձել են իրենց ստորությունը վերագրել նաև մեզ եւ ստորացնել նաև մեզ օտարի ձեռամբ։ Թույլ չեն տալու, որ դա տեղի ունենա։ Վերջապես մենք տեսնում ենք, որ մեր ժողովրդի մեջ ցավոք սրտի պատերազմի հարված